արտասանությունության եւ հումանիզմի մասին։ Ապստամբության իրավունքը բնական իրավունք է։ Այն ուղղակի կամ անուղղակի ձևակերպումներով ամրագրված է միջազգային ակտերով եւ գրեթե բոլոր պետությունների սահմանադրություններով։ Ապստամբության իրավունքի իրականացման անհրաժեշտությունը առաջանում է այն ժամանակ, երբ որևէ անհատ կամ կազմակերպություն յուրացնում է ժողովրդի իշխանությունը եւ խախտում մարդու հիմնարար իրավունքները։ Ապստամբությունը նաեւ ազատության տենչ ու արժանապատվություն ունեցող քաղաքացու պարտականությունն է։ Ապստամբությունը ժողովրդի իշխանության ուղիղ եւ անմիջական կերպով իրականացնելու ձև է։ Իրավագիտական եւ քաղաքագիտական տհասությամբ տառապողների համար հարկ է հատուկ շեշտել, որ ապստամբությունը նույնպես իրավական, սահմանադրական, ժողովրդավարական եւ քաղաքական պայքարի ձև ու միջոց է։ Ապստամբության ժամանակ քաղաքացիները չեղարկում են պետական կառավարման մարմինների եւ պաշտոնատար անձանց լիազորությունները, քանի որ նրանք այդ լիազորություններն օգտագործում են իշխանություն յուրացնելու եւ իրավունքներ խախտելու համար, եւ դրանք իրականացնում են անմիջականորեն։ Բնականաբար ապստամբ քաղաքացիներն առաջին հերթին ուղիղ ձևով իրականացնում են ռազմավարական որոշումների կայացման եւ բռնության գործառույթները։ Դրանք կիրառելով այդ գործառույթների իրականացման լիազորությունները յուրացած պետական մարմինների եւ պաշտոնատար անձանց նկատմամբ։ Իշխանությունը յուրացած եւ հիմնարար իրավունքներ խախտող պաշտոնատար անձի հանցագործներ են, եւ նրանք ժողովրդի իշխանությունը յուրացրած հանցավոր համագործակցության մաս դարձած մարմնի պաշտոնյաներ են, ապա հանցագործ են իրենց պաշտոններին զբաղեցնելու փաստի ուժով։ Ապստամբ քաղաքացիներին հանցագործ պաշտոնյայի, այդ թվում քաղաքական պաշտոն զբաղեցնող անձի կամ ոստիկանի նկատմամբ բռնություն կիրառելիս պարտավոր է վարվել այնպես, ինչպես իրավական եւ ժողովրդավարական պետություններում պարտավոր է վարվել ոստիկանը հանցագործին չեզոքացնելիս։ Այսինքն, ապստամբ քաղաքացին բռնություն պետք է կիրառի միայն անհրաժեշտության դեպքում, ձգտելով արդյունքի հասնել առանց վնաս հասցնելու կամ հնարավորինս նվազ վնաս պատճառելու։ Սակայն եթե առկա է դիմադրություն կամ դիմադրության ռեալ սպառնալիք, ապա ապստամբը կարող է կիրառել դիմադրությունը հաղթահարելու համար անհրաժեշտ ծավալի եւ ինտենսիվության բռնություն, այդ թվում կյանքից զրկելու դիմադրողին։ Ուստի, եթե ապստամբ քաղաքացին գործում է այս շրջանակներում, նա ոչ միայն անպարտ է օրենքի առջև, այլև իրավունքով իրեն պատկանող ազատությունները պատշաճ կերպով իրականացնող եւ իր պարտքը կատարող հասարակության անդամ է։ Նման իրավիճակում զոհերի պատասխանատուն իշխանությունը յուրացնողներն են։ Միևնույն ժամանակ կառավարող հանցավոր համագործակցությունը բազմից սապացուցել է, որ պարտավոր է ամեն, այդ թվում բռնության եւ քաղաքացիների սպանության գնով պահպանել կառավարումը։ Ուստի Հայաստանում քաղաքացինի իշխանությունը հաստատելու, մարդու հիմնարար իրավունքները երաշխավորելու եւ պետականազրկումից, ցեղասպանությունից եւ հայրենազրկումից խուսափելու համար այլ ելք չունի, քան ապստամբելը։ Ուղիղ 1 տարի առաջ տեղի ունեցավ Սասնածռերի գործողությունը, ինչի առիթիվ շնորհավորում եմ Սասնածռերին, Ժիրայր Սեֆիլյանին, բոլոր քաղբանտարկյալներին եւ ազատատենչ ու արժանապատիվ քաղաքացիներին ու հայերին։ Սասնածռերի խմբավորման անդամներն ապստամբ քաղաքացիներ են, գործել են իրավունքին համապատասխան եւ անպարտ են օրենքի առաջ։ Նրանց քրեական պատասխանատվության ենթարկելու գործընթացը հանցավոր համագործակցության ձեռքով իրականացվող հաշվեհարդար է։ Հանցավոր համագործակցության անդամները, այդ թվում Սասնածռերին քրեական պատասխանատվության ենթարկելու գործում ներգրաված իրավապահ մարմինների պաշտոնյաներն ու դատավորները ապստամբության ավարտից եւ ժողովրդի իշխանության հաստատումից հետո կանգնելու են հայկական Նյուրնբերգի առաջ։ Այս ամենի հաշվառմամբ ապստամբության իրավունքի համատեքստում հայաստանյան իրականության վրա իրավական եւ ժողովրդավարական պետությունների օրինակները եւ հումանիզմի սկզբունքներն ու գաղափարները մեխանիկորեն փոխադրելու եւ շահարկելու փորձերը ոչ այլ ինչ է, եթե ոչ օժանդակություն, հանցավոր համագործակցության եւ նրանց հանցավոր դավաճանական ու ցեղասպան գործունեության։ Ապստամ Վարուժան Ավետիսյան, Սասնածռեր խմբավորման խոսնակ, 19 հուլիսի 2017 թիվ։